Zazu! Ajo, ashka... Nala in tuntash. Jes vortuset petke lurç hosem. Gënak, Nala. Simba. Da, hajoguçun. Simba! Simba, tu ինձ հիասթափեցրիր. Գիտեմ. Քեզ կարող էին սպանել, դու գիտակցաբար չես ենթարկվել ինձ, եւ որ ավելի վատ է, դու Նալային վտանգի ես ենթարկել. Ուղղակի փորձում էի քաջ լինել քեզպես. Ես քաջ եմ միայն երբ անհրաժեշտ է. Սիմբա, քաջ լինել չի նշանակում վտանգել կյանքդ. Բայց դու ոչինչի չես վախենում. Այսօր վախեցա. Վախեցար? Այո. Մտածեցի կկործնեմ քեզ։ Օ, ուրեմն նույնիսկ արքաները կարող են վախենալ։ Գիտես ինչ։ Ինչ։ Կարծում եմ այդ բորենիներն ավելի վախեցած էին։ Որովհետև ոչ ոք չի համարձակվի կռվել հորդ հետ։ Արի այստեղ։ Օ, ոչ, ոչ։ Հայրիկ, մենք ընկերներ ենք, չէ? Այո։ Եվ միշտ միասին ենք լինելու, չէ? Սիմբա, մի բան պատմեմ քեզ, հայրս է ինձ պատմել։ Նա իր աստղերին, անցյալի հզոր արքաները այդ աստղերից միշտ մեզ են նայում։ Իսկապես? Այո։ Եվ եթե երբևէ մենակ զգաս, պարզապես հիշիր, որ այդ արքաները միշտ կօգնեն քեզ։ Ես նույնպես։